նույնականացման քարտերի հետ կապված որն է ժառանգության դիրքորոշումը այս օրենքի ընդունման հետ կապված Ընդհանրապես ամբողջ ընտրական օրենսգիրքը պետք է վերանայել, ընդունել նոր ընտրական օրենսգիրք, որը հնարավորություն կտար արդար, հավասար, թափանցիկ պայմաններում անցկացնել ընտրությունը, նոր խոսել հանրաքվեի մասին։ Միանշանակ է, որ այնինչ որ նախաձեռնվում է այս պայդրությամբ, դա չի օգնելու թափանցիկ արդար հավասար պայմաններում ընտրությունների անցկացմանը։